Աղջիկներ ջան, բարի օր։ Ունեմ մի փոքրիկ պատվեր, որը այս անգամ շփթփ եմ անելու, քանի որ պետքա շատ արագ ուղարկեմ տիրոջը, բոլորը պատվիրել է մի մարդ։ Եկեք սկսենք այստեղից, այս ձեռնոցից։ Մենք տարբեր գույներով, չափը 27,5, իրականում հա արտիկուլն եմ ման գալիս 910, 563։ Այսպիսի ձեռքի կրեմ պանտենոլով 100 մլ տարողությամբ, որը շատ էկոնոմի տարբերակ է, 12 227 արտիկուլը։ Այսպիսի մատիտ շրթունքների համար պատվեր է նաև այսպիսի կրեմ կուրկումա, իմ ամենասիրելի շարքերից մեկը, SPF 15 ունի իր մեջ, ցերեկային տարբերակն է 50 մլ տարողությամբ, փակած է, չեմ բացի, բայց շատ եք տեսել իմ գնումներին, ես էլ եմ շատ վերցնում իրենից, այսպիսի, ինչպես է կոչվում, դիմափոշի, Soft Matte Glam Team շարքից արտիկուլը 6048, էլի չեմ բացի, քանի որ հնարավոր է վնասեմ։ Այսպիսի ձեռքերի կրեմ, իմ նախորդ գնումներն էլ տեսաք։ Այսպիսի մատովի պամադա, արտիկուլը ասեմ 41 220, ճիշտ եմ տեսնում, այո, 41 220, բայց ցավոք ձեզ գույնը ցույց տալ չեմ կարող։ Այսպիսի թթվածնային մատիտ լաքահան, գլոս շրթունքների համար, արտիկուլը 41 215, անարդար է, այսպես ցույց եմ տալիս, կոդերն ասում եմ, բայց գույները ցույց չեմ տալիս։ Ահա, այս մեկի կոդ, ոչ թե կոդը, այլ գույնը այս փոքրիկ ճեղքից կարող եք տեսնել, 41 869, մեր նորույթ տուշը մակրոսկոպիկ, որը ես շատ-շատ հավանել եմ, և ձեզ հետ կիսել եմ իմ նախորդ գնումներում, 56 796։ Այսպիսի ցեցեկրեմ թեյի ծառի յուղով, 66-62 տոնն է, ամենամուգը, նախատեսված յուղոտ և կոմբինացված մաշկի համար, էլի շատ լավն է, ես ինքս էլ եմ օգտագործում։ Ոտքերի հոտազերծիչ այսպիսի կրեմ, արտիկուլը 1645, Oxology շարքի այսպիսի հավաքածու, այսպիսի տոնիկ, փափուկ տոնիկ դեմքի համար, 3675 արտիկուլը, լվացվելու գել, հա, որից երկու հատ է, չգիտեմ ինչ է, մեկ այն կողմում եմ դրել, ես էլ շատ սիրում եմ, շատ վերցնում եմ, գիտեք, 3673 արտիկուլը և այսպիսի կրեմ նախատեսված չոր մաշկի համար, ի դեպ շարքը ունի բոլոր տիպի մաշկերի համար նախատեսված առանձին շարքեր, ցերեկային, գիշերային և աչքերի շուրջ կրեմներ, իսկ չոր մաշկի համարը 3691 արտիկուլը։ ԵՒ ռետինոլի ամբողջական շարքը, չէ, ոչ ամբողջական, բայց խնամքը, լվացվելու գելը, այստեղ ունենք ցերեկային և գիշերային կրեմներ, արտիկուլներն ասեմ, գուցե ինչ-որ մեկին հետաքրքրի, համեմատաբար նոր շարք է, գել ինքս օգտագործել եմ, նոր է վերջացել, շատ-շատ եմ հավանել, արտիկուլը չեմ գտնում, հա, հեսա, 12158, աչքերի շուրջ նախատեսված կրեմը, որը էլի չեմ բացի, քանի որ զմռսված է, 12157, ի դեպ, այս երեքը միասին և նաև այնտեղ էլի մի հավաքածու էլ կա ռետինոլի համար, էլի այդ չորրորդ կատալոգում, ինքը գալիս է շատ լավ առաջարկով, սա ցերեկային կրեմն է, ցերեկն է, չէ՞, չէ, գիշերային կրեմն է, արտիկուլը 12156 և ցերեկային կրեմը 12155 արտիկուլով։ Ոչ մեկի բաց չթողեցի, ևս գեղեցկուհին, որը բոլորիդ հայտնի է։ Եվ իհարկե ունենք նաև նոր կատալոգներ, այսպիսի հետաքրքիր նորեկի նվերով։ Հիշեցնեմ, որ բոլոր օգտակար հողմերը կգտնեք նկարագրություն բաժնում։ Այս անգամ այսպես շփթփ տարբերակով կհանդիպենք հաջորդ վիդեոյում, արդեն իմ գնումներն են, որոնք իհարկե շփթփ չեն լինի, կլինեն ավելի երկար և ավելի բովանդակալից։ Լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ լավ օր։